Սեպտեմբերի 17-ից 19 Երևանում կայանալու է Երևան Ջազ Ֆեստ 2015 միջազգային փառատոնը, որին մասնակցելու են ինչպես հայ, այնպես էլ օտարերկրացի համաշխարհային ճանաչում ունեցող ջազ երգիչներ ու նվագախմբեր, ինչպես նաև արդեն հիմնադրվել է Հայկական ջազ ասոցիացիան։ 2006 թվականից հետո Հայաստանում միջազգային ջազ փառատոն չի եղել։ Ասոցիացիայի հիմնադիր և խորհրդի անդամ Վազգեն Ասատրյանը նշում է. Պետք է այս փառատոնը դուրս գար միջազգային ասպարեզ, պետք է ամբողջ աշխարհը ճանաչի և մասնավոր որոշեցինք Երևան ջազ անունը լինի, ինչպես որ Վիեն ջազ ֆեստիվալ, Մոնրո ջազ ֆեստիվալ, Կան ջազ ֆեստիվալ, նոր հիմա Black Sea, Թբիլիսի ջազ ֆեստիվալ անունները հնչում են, բայց Երևան ջազը չէր հնչում։ Դրա համար ասոցիացիան Կամո Մովսիսյանի առաջարկությամբ ստեղծվեց այդ ասոցիացիան, որով բոլորը, բոլոր արվեստագետները, երաժիշտները, ջազմենները կլինեն մեջը։ Փառք Աստծու, Կամո Մովսիսյանի շնորհիվ, Metro Production-ի լավագույն, լավ կատարած աշխատանքի շնորհիվ ֆրանսիական Metro հեռուստաալիքը ներկայացնելու է և գովազդելու է Երևան ջազ փառատոնը, որը շատ մեծ կարևոր հանգամանք է մեզ համար, այսինքն դուրս են գալի միջազգային շուկա։